Բարի երեկո, եթերում առաջին լրատվականի հիմնական թողարկումն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ, առաջիկա օրվաների ընթացքում առաջարկում եմ դիտել. Հարգանքի Տուրք մեծյեղեռնի զոհերի հիշատակին 5-րդ համահայկական խաղերի 4-րդ օրը հանգիստ է մարզիկներն այցելել են Տիտերնակաբեր։ Հայրենիք, որն այլևս միայն քարտեզագրված մի փոքրիկ երկիր չէ, Հայաստանի հյուրերը բացահայտում են պապերի երազանքների երկրի հմայքը։ Դեմարշն դեմ Ռուսաստանի, Ալիևը հրաժարվում է մասնակցել ԱՊՀ գագաթնաժողովին ենթադրաբար Ղարաբաղյան հարցով Ադրբեջանի համար չհաջողված բանակցությունների պատճառով։ Ղրղստանի նախագահը ՀԱՊԿ երկրներին մեղադրում է իր երկրում էթնիկ բախումների ընթացքում անտարբերության մեջ։ Եվ գյուղերում երում է աշխատանքը տարվա այս եղանակին գյուղացին մեկ մասնագիտություն ունի, դարձնից մինչև ուսուցիչ ձեռքն է վերցնում գերանդին ու դառնում հնձվոր։ Նախ պաշտոնական մեկ լուր նախագահ Սերժ Սարգսյանը հրամանագիր է ստորագրել Հրաչյա Աղաջանյանին Դանիայի թագավորությունում մեր երկրի արտակարգ և լիազոր դեսպան նշանակելու մասին, նստավայրը Կոպենհագեն։ Հանրապետության ղեկավարի մեկ այլ հրամանագրով Արա Այվազյանն ազատվել է Դանիայի թագավորությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանի պարտականություններից։ Երևանում անցկացվող 5-րդ համահայկական խաղերի 4-րդ օրը հանգստյան օր էր։ 10 մարզաձևի ավելի քան 3000 մասնակիցներն այսօր առավոտյան այցելել են Տիտերնակաբերդի հուշահամալիր իր հարգանքի Տուրք մատուցել ցեղասպանության զոհերի հիշատակին։ Համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեի նախագահ Իշխան Զաքարյանը նշել է, որ Սփյուռքահայ մարզիկները եղեռնից Մազապուր ժողովրդի բեկորներն են և զոհերի հուշահամալիր են եկել, որպեսզի ցույց տան իրենց միասնականությունը։ Աշխարհի տարբեր երկրներից այստեղ են ժամանել շատ-շատ երիտասարդներ, բոլորը եղեռնազարկ ժողովրդի բեկորներն են։ Այս ծերունդը պիտի միշտ հիշի, որ դարա սկիզբը հարյունոտ է եղել, այս ծերունդը պիտի միշտ հիշի, որ դարի վերջը հաղթանակով ավարտեցինք և հավաքականությունը, միասնությունը պիտի իրենց ամբողջ կյանքում ուղեկցի։ Այս օրերին համահայկական մարզական մայրաքաղաքի վերածված Երևանում աննախադեպ աշխուժություն է մայրաքաղաքի տեսարժան վայրերում, զբոսայգիներում, սրճարաններում ու փողոցներում հնչող հայերենն այնքան բազմերանգ է, որ երբեմն նույնիսկ կարելի է շփոթվել։ Սփյուռքահայերն ու մեր երկրի հյուրերը խոստովանում են, Հայաստանը շատերի համար բացահայտումների երկիր է։ Սասունցիների ժառանգները, որ միայն քարտեզագրված փոքրիկ Հայաստանն են տեսել ու լսել պապերի կարոտած պատմությունները երազանքների երկրի մասին, այսօր մտածում են նույնիսկ նախնիների անկատար երազանքը կյանքի կոչելու մասին։ Նրանցից ոմանք արդեն հաստատվել են հայրենիքում։ Բոստանջի ազգանունով այս մարդ Հայաստանը պատկերացնում էր իբրև սարի ու քարի երկիր։ Բայց ես գնայեմ ին աշխարհին մեջ է, ասանք քաղաք, ասանք բաղապ երկիր չկա։ Երևան դա համայկական խաղերի հյուրերից է, նախկին Սասունցի, երկրպագում է Սասունը ներկայացնող մարզիկներին։ 19 տարի առաջ Թուրքիայից գնացել է Ամերիկա, Հայաստան է եկել առաջին անգամ։ Մուրադ քրնել է Թուրքիայից, մեծացել է Սասունում, ապրում է Ստամբուլում, հայերեն գրեթե չգիտի։ Թուրքոս չկա, եգեսի չկա Սասունի մեջ։ Ասում է սրտիս մեջ վերք է թողել հայերեն չիմանալը, որդին այսօր սովորում է հայկական դպրոցում։ Մուրադը Հայաստանի մասին միայն լսել է, այսօր շոկի մեջ է տեսածից։ Էֆրին Բաղը շատ է եղել Հայաստանում, երկրի հանդեպսերը ձևակերպում է այսպես. Հայաստանը սիրում եմ հենց Հայաստան լինելու համար։ Գեղամոլու Թաշը ընտանիքի հետ է եկել, առաջին անգամ է մեր երկրում, Ստամբուլից հետո Հայաստանը նրան թվում է շշուկների երկիր։ Սա հանգիստ երկիր է, այստեղ լարվածություն չկա։ Բոլոր այս մարդիկ կրում են ազգանուններ, որոնք պապենական չեն, սակայն մի ընդհանուր բան կա դրանց մեջ։ Բոլոր ազգանուններն ասես ծագում են հողից, Բոստանջին կապ ունի հողամասի հետ։ Մենք Բոստանջի ենք, իմ հայրիկին Բոստանները կա։ Քր նշանակում է դաշտ, Բաղ նշանակում է այգի, Ուլութաշ մեծ քար։ Նրանք ասում են, որ այսօր արդեն ազգանունները թրքացնելու պարտադրանք չկա, և Հայաստանն էլ արդեն ավելի անասանելի չէ։ 10-ամյա Սասունի համար Հայաստանն ընդամենը երազներում տեսած շատ փոքրիկ մի երկիր էր։ Հոստել եկա շատ ավոր մեծ բան, մեծ երկիր մնա։ Սասունը Հայաստանում ապրելու ծրագրեր չունի, մեծահասակները Հայաստանից դուրս բիզնես ունեն տարբեր երկրներում, չեն կարող գալ։ Հաբեթ Մազմանյանը եկել է, հայրը դեռ անցյալ դարի 68 թվականին էր ուզում գալ։ Այդ ժամանակ կոմունիստի վաղտը եղել, հայրը սպասում են, որ բասոսպայից թուրքտեն սպասում, որ իրեն գանք են Հայաստան։ Իրեն նպատակը ես կատարեցի։ Հաբեթն ամուսնացել է, 6 տարի առաջ ընդմիշտ տեղափոխվել Հայաստան, այսօր ինքն է Սասունցիներին ուղեկցում Տիտերնակաբերդի ցեղասպանության զոհերի հուշահամալիր։ Համայկական խաղերում հանգստյան օր է, այստեղից նրանք կգնան Ծաղկաձոր, հետո Գեղարդ և այլ պատմական վայրեր։
Հայաստանը կդադարի լինել քարտեզագրված մի փոքրիկ երկիր։ Մահիր Արշակյան-Արություն Վարդանյան, Տիգրան Բաբայան, Հայլուր։ Հանրապետական պատգամավոր Գագիկ Մինասյանն այսօր անդրադարձել է Ղարաբաղյան խնդրի բանակցային գործընթացին։ Մինասյանը հիշեցրել է Ռուսաստանի նախագահ Դմիտրի Մեդվեդևի մի քանի լրատվամիջոցներին տված հարցազրույցը, որի ժամանակ նա ասել էր, թե Հայաստանի ու Ադրբեջանի նախագահները երկարատև բանակցությունները գերադասում են թեկուս հնգորյա պատերազմից։ Պատգամավորն ընդգծել է սրա կապակցությամբ ադրբեջանական լրատվամիջոցների բարձրացրած աղմուկն ու հատկապես մի լրագրողի հոդվածն այն մասին, որ Արևմուտքը Մեդվեդևի միջոցով սպառնում է ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, եթե Ադրբեջանը վերսկսի պատերազմը։ Ըստ Մինասյանի, բանակցային գործընթացին խոչընդոտում է այն հանգամանքը, որ Ալիևները երկար տարիներ հասարակությանը հավաստիացրել են, որ երբեք չեն հրաժարվելու Լեռնային Ղարաբաղից։ Ալիևը բանակցային սեղանի շուրջ, բանակցային սենյակում իրեն պահում է մի կերպ, հարստվելով բանակցային տրամաբանության ընթացքում ձևավորված իրողությունների հետ, բայց բոլորին այլ կերպ է իրեն պահում, Բաքվում, և դա կարծեք թե հասկանալի է։ Տարիներ շարունակ Ադրբեջանում Ալիևների կլանը պատրաստել է հասարակությանը և դրա քաղաքական մասին այն առումով, որ որևէ կերպ ինքը չի ճանաչի Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Իսկ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը բոյկոտել է ԱՊՀ 20-րդ հոբելյանական գագաթնաժողովը, որը տեղի է ունենալու սեպտեմբերի 2-ին Դուշանբեում։ Նեզավիսի Մայա գազետան ենթադրում է, որ պատճառը Սոչիում Ռուսաստանի նախագահ Մեդվեդևի հետ Ղարաբաղյան հարցով անցկացրած Ադրբեջանի համար անհաջող բանակցություններն են։ Սա դեմարշը պաշտոնական Բաքվի կողմից եզրակացնում է պարբերականը։ Փորձագետները Ալիևի այդ քայլը գնահատում են որպես Մոսկվային ուղղված ազդանշան, ըստ որի հակամարտությունների կարգավորման գործում Ռուսաստանը գործընկերների աչքում դադարում է չեզոք միջնորդ լինելու և ձեռք է բերում Հայաստանի օգտին լոբի անող կերպար։ Ղրղստանի նախագահ Ռոզա Օթունբայևան մեղադրել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանն, ասելով, թե իր երկրում ազգամիջյան բախումների ժամանակ կազմակերպություններն ու անդամպետություններն անտարբերություն ցուցաբերեցին։ Երբ երկրի հարավում 435 մարդ զոհվեց, մենք դիմեցինք կազմակերպությանը։ Մեզ ուղարկեցին մի խորհուրդ, որն ուղղակի լռեց, հայտարարել է նա, ապա ավելացրել, որ այսօր ՀԱՊԿ շատ երկրներում նույնպես իրադրությունը բավական լուրջ է, նշելով, որ Բելարուսում շարունակվում է անդիմության բողոքը, իրավիճակը սրվում է ՀԱՊԿ այլ երկրներում ևս։ Ըստ Ռոզա Օթունբայևայի, Ուզբեկստանի նախագահ Իսլամ Քարիմովը չի մասնակցել Աստանայում անցկացված ՀԱՊԿ վերջին ոչ ֆորմալ գագաթնաժողովին, հենց այդ երկրում շատ լարված դրության պատճառով։ ԱՊՀ երկրների միակ կին առաջնորդի հորետեսական գնահատականները չեն շրջանցել նաև հարևան Ղազախստանը։ Ըստ Օթունբայևայի, այնտեղ էլ գործադուլ են անում նավթարդյունաբերողները։ Ուկրաինայի նախկին նախագահ Վիկտոր Յուշչենկոն ցուցմունք է տվել դատարանում, որտեղ լսվում է նրա երբեմնի համախոհ նախկին վարչապետ Յուլիա Տիմոշենկոյի գործը կապված Ռուսաստանի և Ուկրաինայի միջև 2009 թվականի գազային պայմանագրերի հետ։ Ավելի վաղ Յուշչենկոն հրաժարվել էր ներկայանալ դատարան, սակայն դատարանը սպառնացել էր, որ հարգելի պատճառ չունենալու դեպքում նախկին նախագահին տուգանք կնշանակվի և նա բերման կենթարկվի դատարան։ Ուկրաինական գործող իշխանության նման Յուշչենկոն ևս քննադատել է Ռուսաստանի հետ Տիմոշենկոյի ձեռք բերած գազային պայմանագրերը։ Նախկին նախագահն ասել է, թե Տիմոշենկոն գործել է առանց հարցերը երկրի կառավարության հետ համաձայնեցնելու։ Յուշչենկոն նաև առաջարկել է հարցաքննության նպատակով դատարան հրավիրել Վլադիմիր Պուտինին և Գազպրոմի ղեկավարին, սակայն դատախազը մերժել է։ Սիրիայի կառավարական զորքը ավարտելով ռազմական գործողությունը դեր էլ զոր քաղաքից հեռացել է։ Գործողությունը տևել է մոտ 1 շաբաթ, որի ընթացքում զինվորները քաղաքը մաքրել են զինված գրոհայիններից։ Դեր էլ զորի բնակիչները բանակին հրաժեշտ են տվել ծափերով և ուրախ բացականչություններով։ Միաժամանակ սիրիական բանակն այժմ կենտրոնացած է ծովափնյա Լաթաքիա քաղաքի վրա, որտեղից առայժմ հակասական տեղեկություններ են ստացվում։ Ըստ ցանա գործակալության քաղաքի մեծ մասն արդեն բանակի հսկողության տակ է և զինյալները նահանջում են։ Մինչդեռ հակակառավարական ուժերը հերքում են այս լուրը։ Նրանք պնդում են, թե դեռ դիմադրում են և որ փոխհրաձգությունից տուժել են բազմաթիվ խաղաղ բնակիչներ։ ՄԱԿ-ի ներկայացուցիչը հաստատել է, որ Թունիսում իրոք տեղի են ունեցել գաղտնի բանակցություններ Մուհամար Քադաֆիի վարչախմբի և Լիբիացի ապստամբների պատվիրակների միջև։ Այնինչ երեք երեկոյան ապստամբների առաջնորդները կտրականապես հերքում էին այդ տեղեկությունը, իսկ այսօր ապստամբները կռիվներ են մղում Տրիպոլիի մատույցներում, ջանալով գրավել մայրաքաղաք տանող բոլոր ռազմավարական նշանակության ճանապարհները։ Այսօր Մուհամար Քադաֆիին հավատարիմ զորքերի ու ապստամբների միջև պայքար է գնում նավահանգստային Զավիա քաղաքի համար, որը Տրիպոլիից 50 կիլոմետր է հեռու։ Թե զինվորական և թե քաղաքական դիտորդները համոզված են, որ Քադաֆիի ռեժիմի օրերը հաշված են։ Դրա համար հիմք են տալիս վերջին օրերին ապստամբ ուժերի հաջողությունները, ՆԱՏՕ-ի ռմբահարումների օժանդակությամբ նրանք արագընթաց մոտենում են մայրաքաղաք Տրիպոլիին։
Թուրքիայի հարավարևելյան Հաքիարի շրջանում քուրդ գրոհայինները հարձակում են իրականացրել թուրքական բանակի ավտոշարասյան վրա, ինչի հետևանքով զոհվել է թուրք 8 զինվոր։ Չնայած միջադեպին բանակը շարունակում է այդ շրջանում սկսած ռազմական գործողությունը քրդական աշխատավորական կուսակցության գրոհայինների դեմ։ Հարձակման մասնակիցներին հայտնաբերելու նպատակով օդ են բարձրացվել ռազմական ուղղաթիռներ։ Երկրում սկսված սոցիալական լարվածությունը ստիպել է Իսրայելի խորհրդարանին ընդհատել արձակուրդն ու գումարել արտահերթ նիստ։ Բողոքի ցույցերը, որ չեն դադարում արդեն մի քանի շաբաթ, շարունակվել են նաև նիստի ընթացքում։ Նախաձեռնող խումբը պահանջում է, որ կառավարությունն ու վարչապետը պատասխան տան, քանի որ նրանց սոցիալական քաղաքականությունը փաստացի ձախողվել է։ Բողոքի ակցիաները Իսրայելում սկսվել էին մեկ ամիս առաջ, միանգամից մի քանի քաղաքում։ Պատճառը կառավարության սոցիալական քաղաքականությունների իսկ վերջին կայացը բնակարանների ու ապրանքների գների աննախադեպ թռիչքը։ Միացյալ Նահանգներում գտնվել է Ռեմբրանտի ճեպանկարներից մեկը, որը գողացվել էր Մարինա դել Ռեյ քաղաքում կազմակերպած մասնավոր ցուցահանդեսից։ 350-ամյա նկարը հայտնաբերվել է քաղաքից մոտ 20 կիլոմետր հեռու գտնվող եկեղեցում, այն ճանաչել է այցելուներից մեկն ու հայտնել ոստիկանությանը։ Առայժմ հայտնի չէ, գողերը պրոֆեսիոնալներ են եղել թե ոչ։ Հայտնի չէ նաև, թե ինչպես է նկարը հայտնվել եկեղեցում։ Ճեպանկարը, որը կոչվում է դատավարություն, ավարտվել է 1655 թվականին ու հետադարձ կողմում կրում է Ռեմբրանտի ստորագրությունը։ Մինչև հետաքննության ավարտը նկարը կպահվի կողպեքի տակ։ Կյանքից հեռացել է ականավոր պատմաբան Բյուզանդագետ պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս Հրաչ Բարթիկյանը։ Գիտությունների ազգային ակադեմիան, պատմության ինստիտուտն ու ԵՊՀ պատմության ֆակուլտետը ցավակցում են հանգուցյալի ընտանիքին ու հարազատներին։ Հրաչ Բարթիկյանի հոգեհանգիստը տեղի կունենա վաղը օգոստոսի 18-ին ժամը 18-ին Գրիբոյեդովի 5A բնակարան 20 հասցեում։ Քաղաքացիական հոգեհանգիստը օգոստոսի 19-ին ժամը 12-ից 14-ը Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահության շենքում։ Վերջին շրջանում կրոնական կազմակերպություններն ակտիվացել են, գրանցված ավելի քան 60 կրոնական կազմակերպություններից շուրջ 50-ը աղանդներ են։ Եհովայի վկաներն ըստ փորձագետ Ալեքսանդր Ամարյանի հիմա որթեգրել են ճնշված լինելու քաղաքականությունը և փորձում են ներկայանալ զոհի կարգավիճակով։ Մեր երկրում գործող աղանդների գերակշիռ մասը սնվում է Միացյալ Նահանգներից, բայց վերջերս Ղազախստանից նոր աղանդ է մուտք գործել Հայաստան։ Ալիա Այատ կոչվող աղանդի հետևորդները բուժում են խոստանում ինքնահրկիզմամբ։ Եկեղեցու ներկայացուցիչները պնդում են, որ աղանդների ազդեցության դեմ պայքարում պետք է ավելի հետևողական լինել։ Աղանդավորական գրականությունն անվճար բաժանվում է ամեն քայլափոխի, իսկ մարդու իրավունքների խախտմամբ կատարվում է հոգևորսություն։ Իր գոյություն ունենալու 1700 տարիների և նաև եթե որպես քրիստոնյա վերցնենք 2000 տարվա ընթացքում, որևիցե մի աղանդավորական կազմակերպություն հայ առաքելական եկեղեցու ծոցից չի ծագել։ Այնինչ որ մենք այսօր ունենք այստեղ հայալեզու և հայա բարբար այս մեր աղանդավորական կազմակերպությունները, որոնք որ չգիտես ինչու չափից ավելի են մտածում մեր ազգի բարօրության մասին, բոլորը եկվոր են, բոլորը ծնվել են օտար եկեղեցու ծոցից։ Այն անձին, որոն խափելով, ներքարշելով, թեկուս և զոմբիացումով ներքարշել են կրոնական կառույց, նրան հետ վերադարձնելու նորմալ կյանքին պահանջում է ադամիջազգային նորմերով, պահանջում է 2-7 տարի և ահռելի մեծ ֆինանսական միջոցներ։ Երևանի քաղաքապետարանի ենթակայության մշակութային հաստատությունների գործունեության ու զարգացման ծրագրերի հետ կապված հարցերը քաղաքապետն այսօր քննարկել է ոլորտը ներկայացնող հաստատությունների տնօրենների հետ։ Կարեն Կարապետյանն ընդգծել է, որ քաղաքապետարանի ենթակայությամբ գործող գրադարանները, թանգարանները, երաժշտական դպրոցներն ու թատրոնները պետք է ունենան զարգացման հստակ ծրագրեր, որտեղ կնախանշվեն ինչպես ֆինանսատնտեսական, այնպես էլ ծրագրային զարգացման ուղղությունները։ Աշխատանքի արդյունավետ կազմակերպման և ճիշտ կառավարման արդյունքում մշակութային հաստատությունները կարող են նկատելի դրական փոփոխություններ արձանագրել, նշել է քաղաքապետը։ Բոլոր մեր տնօրենները, բոլոր մեր կառավարիչները մշակույթի ոլորտի պետք է ունենան հստակ ծրագիր։ Ոնց անել, մատուցած ծառայությունը ավելի շատ լինի։ Մենք յուրաքանչյուր մեր մշակույթի սուբյեկտի կողքը կանգնելու ենք այն պարագայում և միջևերջ ու մի խազ ավել, քան դուք սպասում եք, երբ որ մենք հստակ հասկանանք, որ դուք ունեք ծրագիր և դուք բեռ եք վերցնում։ Բացի պրոբլեմը ներկայացնելուց, պետք է ներկայացնել պրոբլեմի լուծումը։
Երևանի շտաբ բուժօգնության ծառայությունն ապահովված է մեքենաներով, դեղորայքով, տեխնիկական անհրաժեշտ ծարգավորումներով, արդիականացվել է դիսպետչերական համակարգը, իսկ անձնակազմը, բժիշկները, բուժքույրերն ու վարորդները վերջերս նաև վերապատրաստում են անցել, այդպիսով ամբողջացնելով բրիգադ հասկացությունն ու շտաբ բուժօգնություն ծառայության անհրաժեշտ պայմանները։ Շտաբ բուժօգնություն ընկերության տնօրեն Թագուհի Ստեփանյանի հավաստիացմամբ բժշկական անձնակազմերը պարտավոր են հիվանդին հասնել 7-12 րոպեում, օգնություն ցույց տալ մոտ 20 րոպե անվճար և հիվանդին բացատրել հետագա բուժման ընթացքի մասին։ Տնօրենի տվյալով կանչերը հիմնականում վերաբերում են սիրտանոթային համակարգի պաթոլոգիաներին, վնասվածքներին, դեղորայքային թունավորումներին։ Օրական սպասարկում են միջինը 500 կանչ, իսկ ամռան ամիսներին դրանց թիվը չի ավելացել։ Հակառակը Թագուհի Ստեփանյանի հավաստիացմամբ ամենաշատ կանչերը 18500 գրանցվել են հունվարին։ Ժամանակակից է դարել մեր դիսպետչերական համակարգը, որը համալրվել է նոր համակարգիչներով, նոր մեքենաները հագեցված են GPS նավիգացիոն համակարգով, որը մեզ թույլ է տալիս ավելի արագ արձագանքելու յուրաքանչյուր տրված կանչին, ժամանակին հասնել, օգնել։ Նավուրում այս տարի հացահատիկի առատ բերք են ստացել։ Նավուրը Տավուշի մարզի այն 4 համայնքներից մեկն է, որ հացահատիկի էլիտային սերմացու է ստացել սերմնաբուծության և սերմնարտադրության զարգացման ծրագրով։ Ցանքսի արդյունքից գյուղացին գոհ է կարողանա և պարտ կմարել, և նոր սերմացու ու հացահատիկ կունենա։ Գյուղում նաև գարու սերմացու են այս տարի փորձարկել, այստեղ ևս ակնկալիքներն արդարացել են։ Հասկը խոնարվել է, ուրեմն հնձելու ժամանակն է, եղանակը մի քանի օրով հետաձգել էր արթունձը, Բերդի տարածքի Նավուր գյուղում արևոտ օրերի քանակը շռել չէ, այսօրը նվեր էին համարում և հացահատիկը հավաք կոմբայնը դաշտեր շտապել, գյուղի նոր կոմբայնը օգնության է հասնում նաև հարևան համայնքներին, կոմբայնավարը գոհեր թե արտիստ թե տեխնիկայից։ Չի փչանում, չի ջարդում, կորուստ չկա։ Բերքից սպասելիքները արդարացել էին, այս տարածքում սովորաբար հացահատիկի միջին բերքը 1 հեկտարից չէր գերազանցում 20 ցենտները, այժմ այն միջև 35 ցենտների է հասնում։ Ինքը շատ բարձր որակի սերմացու է, առաջի անգամ ենք, որ նման կարգի բերք ենք մենք ստացել։ Տավուշի մարզի 4 համայնքների 5 շահառուների սերմնաբուծության և սերմնարտադրության զարգացման ծրագրի շրջանակում հատկացվել է 20 տոննա էլիտային սերմացու, որից 1.5 տոննան բաժին է հասել Նավուրին։ Շահառու Արամ Նիգոյանը առատ հունձքը նաև մի քանի գործոնների գումարելիներով է բացատրում։ Առաջին հերթին, որ կարտոֆիլի տարածքը եղել, վարը նորմալ է եղել, պավարտացումը լավ է եղել, սառնաքաշրջանառությունը կատարվելա, բոլոր մոլախատերի դեմ պայքարը կատարվելա, բոլոր ագրոքիմիական պայմանները կատարվելա։ Իր խորհուրդներով օգնել է նաև գյուղատնտեսության աջակցման մարզային կենտրոնը, 5 հեկտարից սպասվող 12 տոննա հացահատիկից 3 տոննան ըստ պայմանի կվերադարձնի, մնացածը կպահի սերմացուի և վաճարքի համար, գնդլայնի ցանկերը։ Շահագրգիռ է, որ բարձրորակ սերմացուն հասանելի լինի նաև գյուղի հողագործներին։ Մնացած գյուղացական տնտեսություններին օգնենք, մենք էլ այդ սերմի արտադրությունը շարունակենք, ծրագիրը տարածաշրջանում կնպաստի հողերի մշակմանը։ Գյուղի 310 հեկտար վարելահողի կեսից ավելին չի մշակվում հենց սերմացու չունենալու նաև վարելիքի թանկության պատճառով։ Շահառուի խոսքով ծրագրի պայմանները մի քիչ խիստ են, բերքի 1-2 հարաբերությամբ վերադարձը և հատկապես հողաբաժինների սահմանված շեմը, ինչի պատճառով շատ համայնքներ դուրս են մնում գործընթացից։ Մեր մոտ խոշոր հողատերեր շատ քիչ կան, մեր հողակտորները սակավա, ուստի ծրագրից գրեթե ամբողջ Տավուշի մարզը դուրս էր մնացել և ի շնորհիվ մարզպետի միջամտությամբ կարողացանք չնայած չափորոշիչներից մի քիչ ավելի փոքր հողաբաժիններով մենք օգտվենք այդ ծրագրից։ Նավուրում մշակաբույսերի լայն ընտրության հնարավորություն չունեն և նման ծրագրերը այստեղ միայն ողջունում են։ Շատ լավ է, որ այս նման ծրագրերը մեր նման համայնքներին ըլնի, որտեղ պտուղ չկա, ժողովրդի հիմնական զբաղմունքը հացահատիկն ու կարտոֆիլի մշակությունը։ Հուսախապ չէին արել նաև գարու արտադրության զարգացման ծրագրով գարնանը գյուղին հատկացված 4.5 տոննա առաջին վերարտադրության սերմացուի բերքի ակնկալիքները, 20 հեկտարից սպասվող բերքը կիսով չափ կապահովի համայնքում անասնակերի խնդիրը։ Գայանե Թամամյան, Մարտիկ Ճաղարյան, Հայլուր։ Գյուղերում հիմա նաև խոթունձի ժամանակն է, արտերում երացող այսօրվա աշխատանքը ձմռան անասնակեր ունենալու գրեթե միակ միջոցն է։ Քարինջում դարբնից մինչև դպրոցի փոխտնօրեն խոթունձին վերցնում են գերանտին ու դառնում հնձվոր։ Գյուղի երիտասարդների ու կանանց գործն էլ չորացած խոտը հավաքելն է։ Տարեցներն այս դժվարությանը սովոր են, երիտասարդներն իհարկե այնքան էլ հաճույքով չեն մասնակցում հունձին։ Նրանց համար ամենահաճելին աշխատանքային օրվա ավարտն է գյուղի ջրաղացի լողավազանում։
Կարինջում խոտնձի գնալու համար պիտի արտանալ առավոտ ձեկի։ Երևանին ու Բեռնատարին հավասար խոթարկածնելու համար ժամանակակից այլ միջոցներ կան։ Արևան գյուղից էլ ժամանած հնձիչ մեքենաներ, որ հեկտարի համար 25,000 դրամ են ուզում, ու ոնց աշվում են հնձիչի վարձակալումը թանկ է ստացում։ Բացի դա լուրուտից եկած երկու հնձիչի համար հերթել է առաջանում, եղանակն էլ ընդամեն աշխատելու մի քանի օրվա հնարավորություն է տալիս, ոչ են թողնի խոտը փչանա, ու քանի դեռ սեփական հնձիչը չունեն, արտադրած կաթի, պանրի ու կարակի ինքնարժեք իջեցնելու համար, կարինջեցու համար ամենահարմարը պապերի հին հնարքին դիմելն է, մի տեսակ ժամանակավոր համկալություն։ Հանձ որոյին բանին մենք փող չենք տալի, իրար օգնելով անում ենք, հանձ որոյին մեզ տղեքը լրին ձեկել են օգնում, են ես էլ իրանց պտի օգնեն։ Հանց որը կրել բանը դա փող չի, մենակ մեքենա, որ մեքենան էլ մարդա։ Կարինջում խոթարկները քիչ են, Սանդրոն վարձակալել է ուրիշինը, 5 օր է հնձում հավաքում են, դեռ մի 3 օր էլ կտևին։ Սպասելիքներն ավելին էին, բայց մայիսից մինչև օրս տեղացող անձրևները գցել են որակը, պարկեցրել են խոտը, դժվարացրել հունձը։ Դրա համար էլ լիպարիտ Մխիթարյանն էլ դժգոհում է, թե մի կերպ են հաղթահարում պապերի սահմանած խոտնձի մինիմումները, ամենառողջ կարինջեցու համար որական 2000 քառակուսի մետր։ Բայց եթե տարին ասենք լավն էլի, խոտը նորմալ էլի, ասենք 2000 մետրից ավել կարելի հնձել, պետք է անպայման 2000 մետրը գոնե մինիմում հնձի։ Կեսօրին շոգն ուժեղանում է, հնձվորները քաշում են անտառի ստվերը։ Սանդրոն փողը չի տվել, բայց հաց տալ պարտավոր է, ադատ է, հնձվորը հնձի ամոթի է գալիս։ Հնձորը որ կուշտ էլի հունչ չանից։ Թող քաղաք են պարավ ժողովրդը կուստել են, թե չէ մենք ինչ։ Խոթարկներում մի պահ հանդոր է իջնում, գուցե թե մեն գերանդի ծեսող մուրճի ձայն է, մեկ էլ երեկվա խոթարկներում աշխատող կանանց աղջիկների ու երեխաների աղմուկը, որ շտապում են հավաքել չորացած խոտը։ Ավելի ջահելներն էլ շտապում են լողալը, Կարինջի լողատեղին ջրաղացներ, Մարցագետի մի նեղ կիրճ, որտեղ ժամանակին եղած ջրաղացի հետն արդեն չկա, բայց բազալտե ժառերի մեջ գետի ստեղծած բնական դոգարանները լավ հանգստանալու հնարավորություն են տալիս։ Այստեղ են լողացել ու խոտնձի ծանր աշխատանքից հանգստացել իրենց պապերն ու ապու պապերը։ Չէ, չէ, խոթավակի գործով աշխատ չեմ սիրում, բայց թե անում եմ։ Ամեն օր գնում ենք խոթավակ, խոթավակից հետո իջնում լողանք։ Երեկոյան խոթարկներում կրկին աշխատանքային եռուզեռը, այսպես թե այնպես մինչև մութը պիտի հասնել մինիմումները կատարել, բայց խոտը հնձելուց հետո նաև տեղափոխել է պետք, Կարինջում հակավորող մեքենա չկա, բայց բեռնատարներ կան, որ խոտը տեղափոխում են չհակավորած։ Դպրոցի փոխտնօրեն, իսկ այսօրին ինչպես ինքն է ասում ավագ հնձվոր Մարտին Եղինյանը, մտահոգ է, որ անցյալ տարվա նման տեղափոխելիս չկորցնի խոտի մի մասը։ Առաջի խնդիրը մեր գյուղին անհրաժեշտ է ճանապարհ, որը կարելի ասել բացակայում է, անանցանելի ճանապարհներ են։ Մարտինին ամենագնաց մեքենա է պետք, իսկ դրա հերթը գյուղում մեծ է։ Վաղ իր հերթն է, որ քիչ էր մնացել կորցներ։ Համագյուղացին եկել խնդրում էր վարորդին իր խոտը արտահերթ տեղափոխել։ Վարորդը խղճով մարդ է, կգնար, բայց Մարտինի բախտը բերել է, որ այդ պահին ներկա է եղել։ Հեն հերթ է լսել, լավ, այս Մարտին մի ժամ էր խնդրել, որ գիքուս գնա խոտը տանի, գնեմ չի։ Մեր խոտը դի բերել էլ, ես էլ ընդի, եթե բան չլեր, ընդի չլեի կարող համոզվել էր, բայց դե։ Երուսաղեմը խոթարկներում գտատարի մութն է գնում պես, որ վաղը նորից սկսվի նույնքեր, ու այսպես մինչև բերքահավաքի ավարտը։ Կարինջում վճռական օրեր են, հիմնականում անասնապահությամբ զբաղվում գյուղում, այս կերպ են վաստակում իրենց ապրոստը։ Մենք շատ ենք տուժվում, շատ ենք չարչարվում, բայց սիրով ապրում ենք, մեր գյուղն է, մեր տունն է, մեր տեղն է, մենք մեր հայրենիքը չենք թողալ, ինչ անենք, չարչարմունք ամեն մարդում մարա, պետք է ամեն ինչը հաղթահարես։ Հրաչապապինան Արմեն Հովսեփյան, Հայլուր։ Ինչպես կզարգանան իրադարձությունները, ցույց կտանք հարյուրի հետագա թողարկումներին։